ռազմավարական դաշնակցի վերաբերմունքը հանդեպ է։ Ռազմավարական դաշնակցի վերաբերմունքը էմոցիաները քաղաքականության մեջ որևիցե նշանակություն չունեն։ Կա շահ։ Շահերը ուրիշ է, եթե էմոցիայի մասին ենք խոսում, ուրիշ խոսակցություն է։ Շահերը գիտեք ինչ, ժամանակին էլ եմ ասել, եթե իրանց շահը որևիցե երկրի, չլինի դա Ռուսաստան, թող լինի մեր ամենաշատ սիրած Ֆրանսիան, ԱՄՆ-ն, Եվրամիությունը, եթե իրանց շահերը բրդի, ասի, որ պետքա Հայաստանը մանրադրամ դարձնել, Հայաստանը դառնալու է մանրադրամ։ Ռուսաստանը այն առումով եմ առանձնացնում, որ տնտեսապես մենք շատ կախված ենք Ռուսաստանից։ Այդ առումով արդյոք նույնը կարելի ասել Ֆրանսիայի կամ Անգլիայի հետ կապված Ռուսաստանը այլ հարաբերության մեջ է մեզ հետ։ Եվ ոչ մեկ դա չի ժխտում, բայց երբ որ մեր վրա ճնշում է գնում, դրան դիմադրելը եւ ասելը հոպ, դա մեր պարտականությունն է։ Ասել կանգնեք, որովհետեւ հա հասկանում ենք ձեր շահերը, բայց եկեք մեզ մի ոչնչացրեք, հա մենք ենք մեռնում։ Ձեզ մեր երեխեքն են մեռնում։ Այսինքն ինչ ասենք ռազմավարական, դա ճիշտ տրամաբանություն է, ասենք դե ռազմավարական գործընկերն է, ուղարկենք եւս 3000 հոգի մարդ թող գնա զոհվի, հա, որտեղ ռազմավարական գործընկերը չկա։ Չէ, դժվար է, իրականում դժվար է այդ խոսակցությունը, իրականում դժվար է այդ բարձրաձայն ասելը, որովհետեւ այդ հսկա երկիրը իր հսկա հնարավորություններով, որը որ անսպառ հնարավորություններ ունի, բայց միևնույն ժամանակ ասում եմ, մեր հենց գործը այն է, որ մենք դա իրանց ասենք։ Ու ես իրանց ասել եմ, այն ինչ որ վարչապետը երեքստեղ ասեց, որ մենք իրանց հետ չենք կռվելու։ Մեր միակ ուզած բանը նա է, որ մենք ունենք մեր շահերը, իդեպ այդ շահերը տենց մինիմալ են, հա, էկզիստենցիալ շահերի մասին է խոսքը գնում այսօրվա օրով, եւ այդ շահերը մենք ուղղակի տեղ չունենք զիջելու։ Սա է։ Չէ, երկաթուղին չնայած Երեք Փաշինյանն ասում էր կառավարման վերցնելու նպատակ ունենք, երկաթուղի, գազը, ԵԱՏՄ անդամներ, դրանք քիչ են այս համար։ Բայց մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, մենք իրանց առաջարկ ենք անում։ Երեք վարչապետը նաև ասաց, որ այն ինչ որ Վաշինգտոնում ստորագրվել է, նաև իրենց դա առաջարկվել է։ Մենք իրենց առաջարկել ենք նաև երեք վարչապետը ասում էր 1 կիլոմետր, 4 կիլոմետր։ Մենք դա իրենց առաջարկում ենք։ Նորից եմ ասում, մենք իրենց հետ կռվելու ոչ ցանկություն, ոչ հնարավորություն, ոչ նպատակ չունենք, չենք ունեցել, բայց մենք նպատակ եւ անհրաժեշտություն ունենք պաշտպանվելու Հայաստանի Հանրապետության, այն որ ասում Հայաստանի Հանրապետության, նկատի ունեմ հենց անկախ հանրապետության, ոչ թե ինչ որ կազմում, ինչ որ հա դրոշով իր պարլամենտով, բայց ինչ որ ֆեդերատիվ, ինչ որ մի այլ դրա մեր նպատակը դա ու մենք դա միջև վերջ ատամներով պաշտպանելու ենք։ Նույնիսկ այդ այնց մեծ հսկայի, եթե ինքը տենց որոշում ունի եւ ունենա։ Ինչն է տարօրինակ։ Ուղղակի ես գիտեք ինչն է խնդրեմ, որտեվ տենց միշտ սովոր ենք էլի երևի, որ տենց եթե դե մեծ երկիր է բանա, պետքա բան անենք։ Հա արեցինք տենց 30 տարի արեցինք։ Ղարաբաղում արեցին, Ղարաբաղի կառավարությունը դա արեց։ Ինձ ընդդեղի ղեկավարը ասում էր դուք Հայաստանի մասին մտածեք, Ղարաբաղը այսօր ամենաապահով տեղն է 44 օրյա պատերազմից հետո։ Ասում էր ձեր մասին մտածեք։ Գրում էին «Սպասիբա Ռոսիա» եւ այլ եւ այլ։ Մտածում ենք Հայաստանի Հանրապետության մասին ենք մտածում ու շարունակելու ենք մտածել ու ես վստահ եմ, որ գալիք ընտրություններում Հայաստանի Հանրապետության ժողովուրդն էլ է մտածելու Հայաստանի Հանրապետության անկախության մասին, տերականգնելու Հայաստանի Հանրապետությանը, ինքնիշխանությանը, այն իրավունքին, որ ինքը ինձ կարա Facebook-ում ինչ ասես ասի ու դրա համար չպատժվի։ Ու այսօր այո իրոք ով ում մասին ինչ ուզում ասում է օրենքի շրջանակներում եւ չպատժվում։ Միջև այն պահը, երբ որ ինքը օրենք է խախտում։ Խոսքի ազատություն, լրագրողները, դուք պետքա բոլոր լրագրողները գնաք քաղաքացիական պայմանագիր ընտրեք։ Ես ձեզ լուրջ եմ ասում։ Եթե ծուռը նստենք դուզը խոսենք, կներեք այս խոսակցականի համար։ Այն խոսքի ազատությունը, որը որ Հայաստանի Հանրապետությունում այսօր կա, սա երազանք է։ Սա երազանք է, սա ձեր ազատությունն է, սա ձեր աշխատելու տեղն է, այս հասկանում եմ, միգուցե մեկին չեք սիրում, միգուցե ինչ-որ բանի հետ համաձայն չեք, բայց հավատացեք, ոչ առաջ, ոչ Աստված մի արածցե, եթե մենք վերադառնանք անցյալ, դուք այդ հնարավորությունները չեք ունենալու։ Բայց այդպես չէ, որ խոսքի ազատությունը Արի չվերացենք, վերացենք մեր քո հարցազրույցին, հա։ Բայց այն դեպքում ես համաձայն չեմ։
Ես վստահ եմ, որ ընտրությունների օրը դու եւ շատ ընդդիմադիր լրագրողներ գնալու են քաղաքացիական պայմանագիր ընտրել։ Ես վստահ եմ դրա մեջ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։